Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Այսօր ուզում եմ պատմել, թե ինչ է ուժեղ Հայաստանում նախատեսվում մանկավարժների համար։ Առաջի բանը մանկավարժների համար ատեստացիայի համակարգի փոփոխությունն է։ Ատեստացիայի համակարգին կավելանա վերապատրաստման, նախարարությունը կունենա վերապատրաստման թիմ, որ բոլոր ուսուցիչների համար անվճար վերապատրաստում կանցկացնի եւ կպատրաստի նրանց ատեստացիայի։ Այսօր քննություններին պատրաստվելը վճարովի է։ Նաեւ կհրապարակվի գրականությունը, ինչի շրջանակներում են լինելու հարցերը ատեստացիայի հետ կապված ուսուցիչների, եւ այն բաժինը, որը զբաղվելու է վերապատրաստմամբ ուսուցիչների նախարարության շրջանակներում, պետք է հետաքրքրված լինի, որ ինչքան հնարավոր է շատ ուսուցիչ անցնեն ատեստացիան եւ ստանան բարձր աշխատավարձ, որին որ արժանի են իրենք։ Նաեւ պարգևավճարների համակարգ կսահմանվի այն ուսուցիչների համար, ում աշակերտները օլիմպիադա են հաղթել կամ գրանցել են հատկանշական հաջողություններ։ Ուժեղ Հայաստանը սկսվում է ուժեղ կրթությունից, ուժեղ ընտանիքից, եւ մենք ամենալավն ենք հասկանում, թե ինչ կարևորություն ունի մանկավարժական կոլեկտիվի ճիշտ աշխատանքը երիտասարդ սերունդի զարգացման համար։ Շնորհակալ եմ ուշադրության համար։